Երևանում ընթանում է հանրային ոլորտի նորարարության 3-րդ երկօրյա համաժողովը։ Ֆորումը նպատակ ունի ստեղծել բաց եւ գործակցային հարթակ, փորձի փոխանակման, նոր գաղափարների ձևավորման եւ գործնական լուծումների մշակման համար։ Սա արդեն 3-րդ տարին է, երբ ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը կառավարության հետ կազմակերպում է հանրային ոլորտի նորարարության համաժողովը։ Սա չափազանց կարևոր է, որովհետև հանրային հատվածում նորարարությունը նախապայման է, որպեսզի կառավարման համակարգերը լինեն արդյունավետ, քաղաքացիակենտրոն, տվյալահեն, կայուն եւ ճկուն, հատկապես այն ժամանակներում, երբ մեր շուրջ շատ անորոշություններ կան։ Համաժողովի առանցքային հարցն է, ինչպես կարող են պետությունները ձևավորել այնպիսի կառավարման համակարգեր, որոնք ունակ են ապահովել ոչ թե կարճաժամկետ արդյունքներ, այլ երկարաժամկետ համակարգային եւ կայուն փոփոխություն։ Բոլոր պետությունները պետք է ծառայություններ մատուցեն քաղաքացիներին, բիզնեսին, եւ մենք այստեղ ենք ներկայացնելու Եվրամիության փորձը արձագանքելու առկա մարտահրավերներին, կիրառելու նորարարական մոտեցումներ, դիմակայելու խնդիրներին, որոնց բախվում ենք փոփոխվող աշխարհում։ Այս համատեքստում մենք աջակցում ենք կառավարության նախաձեռնություններին, հանրային կառավարման ոլորտի բարեփոխումներին։ Կարծում եմ, սա շատ կարևոր է ինչպես քաղաքացիների, այնպես էլ գործարար համայնքի համար։ Նորարարությունը պետական կառավարման մեջ նշանակում է ոչ միայն նոր տեխնոլոգիաների կիրառում, այլև մտածողության փոփոխություն։ Իր ելույթում նշել է հանրապետության նախագահը։ Այն ենթադրում է ավելի բաց կառավարման մշակույթ, համագործակցություն տարբեր հաստատությունների միջև եւ քաղաքացիների կարիքներին ավելի զգայուն լուծումներ։ Հայաստանը վերջին տարիներին հետևողականորեն շարժվում է այդ ուղղությամբ, իրականացնելով հանրային կառավարման կարևոր եւ խորքային բարեփոխումներ։ Այս փոփոխությունների նպատակն է պետական կառավարման համակարգը դարձնել ավելի արդյունավետ, ավելի թափանցիկ եւ ավելի հաշվետու, այն համապատասխանեցնելով ժողովրդավարական նորմերի եւ ժամանակակից տեխնոլոգիական զարգացումներին։ Հանրային ոլորտի աշխատանքի որակը շատ ուղղակի նշանակում է հանրության կյանքի որակ, արձանագրում է վարչապետը։ Այս փոխկապակցվածությունը միշտ չի եւ ամեն տեղ չի, որ ընկալված է եւ որպեսզի մենք հանրության կյանքը դարձնենք ավելի որակյալ, պիտի ավելի որակյալ դարձնենք հանրային ոլորտի կառավարումը։ Իսկ որպեսզի ավելի որակյալ դարձնենք հանրային ոլորտի կառավարումը, ընդհանրապես որևէ բան ավելի լավը դարձնելու համար կա մի գործիք։ Դա լրացուցիչ ներդրումներն են այլ ոլորտում։ Վարչապետի խոսքով մեր իրականության մեջ հանրային ոլորտը լավարկելու մի ուրիշ խնդիր էլ կա։ Հանրային ոլորտը առնվազն ենթագիտակցական եւ էմոցիոնալ մակարդակում որոշակիորեն դեմոնիզացված է։ Եվ սա կապված է մեր պատմական փորձառության հետ, որովհետեւ մեր մի քանի հարյուրամյա պատմական փորձառությունը ինչ է ցույց տվել։ Մենք առնչվել ենք հանրային այնպիսի ոլորտի հետ, որը բռնաճնշող է, որը ոչնչացնող է, որը արգելակող է եւ որը խանգարող է։ Այսպիսին է մեր վերջին 500 տարվա պատմական փորձառությունը որոշակի բացառություններով։ Եվ այս ընկալումը մեր իրականության մեջ շարունակում է մնալ, մինչդեռ իրականությունն այն է, որ հանրային ոլորտը այն ռելսերն են, որով ընթանում է մեր հանրային կյանքի գնացքը։ Մենք կարող ենք գնացքի վրա անել հնարավոր ամենամեծ ներդրումները։ Այդ գնացքի նստատեղերը եւ վագոնները ընդհանուր ոսկե ջրեր։ Բայց եթե ռելսերի վրա պատշաճ ներդրումներ չեն արված, այդ գնացքը կամ պարզապես չի շարժվի տեղից, կամ շատ հաճախ վթարի կենթարկվի, ինչը մեր իրականության մեջ եկեք խոստովանենք, որ շատ հաճախ պատահում է։ Ըստ Նիկոլ Փաշինյանի Հայաստանի Հանրապետության ոչ մի քաղաքացի իր անձնական բարեկեցության վրա չի ունենում եւ չի կարող ունենալ այնքան ազդեցություն, որքան այդ քաղաքացու բարեկեցության վրա ազդեցություն է ունենում հանրային կառավարման ոլորտը։ Հետևաբար ոլորտի նկատմամբ հանրային վերաբերմունքի փոփոխությունն ամենակարևոր անելիքներից մեկն է։ Մենք հանրապետությունում չունենք գեթ մեկ ընտանիք, գեթ մեկ անհատ, որ իր անձնական բարեկեցության համար ծախսում է ավելի շատ, քան այդ նույն մարդու անձնական բարեկեցության համար ծախսում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն։ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու յուրաքանչյուր վճարած ամեն դրամ հարկը այդ քաղաքացում վերադարձվում է տասնապատիկ անգամ ավել։ Տասնապատիկ անգամ ավել։ Եվ սա ընդ որում ճշգրիտ բանաձև է, եթե քաղաքացին վճարում է մի դրամ, իրեն վերադարձվում է 10 դրամ։
Եթե քաղաքացին վճարում է 10 դրամ, իրեն վերադարձվում է 100 դրամ։ Եթե քաղաքացին վճարում է 100 դրամ, իրեն վերադարձվում է 1000 դրամ։ Անդրադառնալով հանրային ոլորտի նորարարությանը, պետության ղեկավարը նշել է, որ նորարարությունը կրթություն է, քանի որ առանց կրթության հնարավոր չէ անել նորարարություն։ Նրա խոսքով սա է պատճառը, որ կառավարության առնվազն վերջին 1-1.5 տարվա քաղաքականությունն ուղղված է հանրային կառավարման ոլորտում մեծ ներդրումներ կատարելուն, կրթության ինքնաշխատ համակարգեր ներդնելուն։ Մենք այնպես ենք անում, որ հանրային ոլորտում կրթությունը դառնա մոտիվացիա եւ կրթության արդյունքում ձեռք բերվի աշխատանքի եւ նորարարության նոր մոտիվացիա, նոր գիտելիք եւ նոր ըմբռնում։ Եվ այսօր մենք ունենք մի իրավիճակ, երբ հազարավոր պետական ծառայողներ այսօր այդ ներդրումների եւ այդ ծրագրի շնորհիվ անդրադառնում են իրենց կրթությանը։ Աշխատանքից հետո նրանք տարբեր կրթական ծրագրերի են մասնակցում վերապատրաստումների բարձրացնելու համար իրենց որակավորումը, բարձրացնելու համար իրենց աշխատանքի որակը եւ դա առաջին հերթին արվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ Հայաստանում ապրող մարդկանց կյանքը բարելավելու համար։ Ցանկացած խնդիր եւ ցանկացած խնդրեմ չլուծված, որ մենք այսօր տեսնում ենք, դա մեր իսկ նախկինում հանրային կառավարման ոլորտում չարված ներդրումների հետևանք է։ Հանրային ոլորտի նորարարության մրցանակաբաշխությանը ներկայացված է 4 անվանակարգ՝ թվային լուծումներով խթանված նորարարություն, տեխնոլոգիական լուծումներով խթանված նորարարություն, մարդակենտրոն նորարարություն, կառավարման նորարարություն։ Հաղթողներին մրցանակները հանձնել է վարչապետը։ Լիանա Խաչատուրյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։